Հայրենական անվանումը ստացած 44-օրյա պատերազմը կարելի է ավարտված համարել, սակայն խաղաղության ձգտող Հայաստանի բնակչությունն այսպիսի վերջաբան չէր ցանկանում։ Կեսգիշերն անց վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-ում գրեց, որ անձամբ իր եւ բոլորիս համար ծանր, չափազանց ծանր որոշում է կայացրել։ Ռուսաստանի եւ Ադրբեջանի նախագահների հետ Ղարաբաղյան պատերազմը գիշերվա 1-ից դադարեցնելու մասին հայտարարություն եմ ստորագրել։ Տեքստն անասելի ցավոտ է, որոշումը կայացրել եմ ռազմական իրադրության խորը վերլուծության եւ այդ իրադրությանը ամենալավը տիրապետող մարդկանց գնահատականի արդյունքում։ Սա հաղթանակ չէ, բայց չկա պարտություն, քանի դեռ ինքդ քեզ պարտված չես ճանաչել, գրել է նա։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը տվել է պատերազմը ժամ առաջ դադարեցնելու համաձայնությունը, հաշվի առնելով ներկա ծանրագույն վիճակը եւ խուսափելու համար հետագա մարդկային մեծաքանակ կորուստներից եւ Արցախն ամբողջությամբ կորցնելուց։ Facebook-ում նա գրել է, որ ամբողջ օրը Փաշինյանի հետ քննարկել է պատերազմական գործողությունների դադարեցման ուղղված մեր անելիքները։ Ռուսաստանը, Ադրբեջանն ու Հայաստանը պայմանավորվածություն են ձեռք բերել Ղարաբաղում ռուս խաղաղապահների տեղակայման մասին, հայտարարել է Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Ղարաբաղի շուրջ պայմանավորվածությունները թույլ կտան կարգավորել խնդիրն արդարության հիմքով եւ Ադրբեջանի ու Հայաստանի ժողովուրդների շահերից ելնելով, ասել է նա։ Պայմանավորվածությունը ենթադրում է նաեւ ռազմագերիների եւ զոհվածների մարմինների եւ մյուս պահվող անձանց փոխանակում, ապա արգելափակվում են տնտեսական եւ տրանսպորտային բոլոր կապերը, դրանք հսկելու են նաեւ Ռուսաստանի սահմանային ծառայության մարմինները։ Կրեմլի կայքը հրապարակել է եռակողմ հայտարարության ամբողջական տեքստը, որտեղ նշվում է, որ Աղդամի շրջանը եւ Ադրբեջանի Ղազախի շրջանում հայկական կողմի պահած տարածքները ադրբեջանական կողմին են վերադարձվում մինչեւ 2020 թվականի նոյեմբերի 20-ը։ Ղարաբաղի շփման գծի եւ Լաչինի միջանցքի երկայնքով տեղակայվում է Ռուսաստանի խաղաղապահ զորակազմ, 1960 զինյալ հրաձգային զենքով, 90 զրահամեքենա, 380 միավոր ավտոմոբիլային եւ հատուկ տեխնիկա։ Խաղաղապահ զորախումբը ծավալվում է հայկական զինված ուժերի դուրսբերմանը զուգահեռ։ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի գտնվելու ժամկետը 5 տարի է, հերթական 5-ամյա ժամանակահատվածով ավտոմատ երկարաձգմամբ, եթե կողմերից ոչ մեկը ժամկետի ավարտից 6 ամիս առաջ չհայտարարի այդ դրույթի կիրառումը դադարեցնելու մտադրության մասին։ Ստեղծվում է հրադադարի վերահսկման խաղաղապահ կենտրոն, Հայաստանը մինչև նոյեմբերի 15-ը Քելբաջարն է վերադարձնում, իսկ մինչև դեկտեմբերի 1-ը Լաչինի շրջանը, պահպանելով Լաչինի միջանցքը 5 կիլոմետր լայնությամբ, որը չի շոշափի Շուշին։ Ներքին տեղահանվածներն ու փախստականները վերադառնում են Ղարաբաղ եւ հարակից շրջաններ։ Փոխանակվում են ռազմագերիները եւ այլ պահվող անձինք ու զոհվածների դիակները։ Հայաստանն ապահովում է տրանսպորտային հաղորդակցությունը Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև։ Այն վերահսկելու են ռուս սահմանապահները։ Մոսկվան դրական է գնահատել այն, որ Բաքուն ընդունել է ռուսական ուղղաթիռի խոցման միջադեպի հետ կապված մեղքը։ Ռուսաստանի արտգործնախարարությունն ի գիտություն է ընդունել ադրբեջանական կողմի հավաստիացումները, որ օպերատիվ հետաքննություն կանցկացվի եւ բոլոր մեղավորները կպատժվեն, Facebook-ում գրել է Դաշնության արտաքին գերատեսչության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Գիշերը կառավարություն էր ժամանել Հայաստանում Ռուսաստանի դեսպանը, ըստ երևույթին հայտնի համաձայնագիրը Փաշինյանին ներկայացնելու համար։ Ավելի ուշ այնտեղ էր շտապել նաև Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Սամվել Բաբայանը, իր խոսքով կանխելու ազգային աղետը, խաթարել դավաճանական գործընթացը, սակայն Արցախի նախագահի համաձայնությամբ հայտարարությունը հրապարակվել էր։ Բազմիցս Հայաստանի եւ Արցախի ղեկավարությանը մատնանշել եմ իրավիճակից ելքը, առաջարկել ռազմավարական լուծումներ, սակայն դրանք մշտապես շրջանցվել են, հիշեցնելով խորհրդականի իմ կարգավիճակը։ Նույն կարգավիճակի գործառույթային պարտականությունների սահմանափակումներով էր պայմանավորված նաև իմ լռությունը, մասնավորապես պատերազմի առաջին օրվա իմ ճեպազրույցի արդյունքում ստեղծված իշխանական թփրտոցը։ Հավատացնում եմ ձեզ, որ անգամ հիմա այս պայմաններում մեր արժանապատվությունը փրկելու հույս դեռ կա, գրել է նա։ Ավելի ուշ Բաբայանը հայտարարել է, որ հրաժարվում է Արցախի հերոս բարձրագույն կոչումից եւ դադարեցնում է Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարի լիազորությունները։ Գիշերը կառավարության շենքի դիմաց հավաքվել են մեծ թվով քաղաքացիներ, որոնք բողոքում են պատերազմը դադարեցնելու փաստաթղթում նշված կետերի դեմ։ Նրանք վանկարկել են հողերը չենք հանձնելու եւ բոլոր քաղաքացիներին կոչ արել միանալ իրենց։
Ավելի ուշ ցուցարարները գրավել են կառավարության շենքը, նրանք ներխուժել են կառավարության գլխավոր մասնաշենք, ոստիկանները դիմադրություն չեն ցուցաբերել։ Փաշինյանը եւ նախարարները շենքում չեն եղել։ Ուշ գիշերին ի պատասխան սոցիալական ցանցերում ինքնաբուխ կոչերի հազարավոր ցուցարարներ են հավաքվել Երևանի կենտրոնական հրապարակում, բղավելով հայհոյախառն արտահայտություններ Փաշինյանի եւ իշխանությունների հասցեին։ Այնուհետև քաղաքացիները գրավել են ազգային ժողովի շենքը, վնասել գույքը, իրար նետել հատակին։ Դրսում քաղաքացիները փակել են Բաղրամյան պողոտան։ Ցուցարարների թիվս այլ պահանջների ցանկացել են հանդիպել զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի հետ։ Ազգային ժողովում եղել են միայն Լուսավոր Հայաստան խմբակցության падգամավորները, որոնք փորձել են հանդարտեցնել ցուցարարներին։ Ղարաբաղում ռազմական գործողությունների դադարեցման եւ տարածաշրջանում ռուս խաղաղապահների տեղակայման մասին եռակողմ պայմանավորվածությունը կապված չէ խոցված ռուսական Mi-24 ուղղաթիռի միջադեպի հետ, հայտնել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Դրա շուրջ աշխատանքը սկսվել է միջադեպից շատ առաջ, ասել է նա։ Մարիա Զախարովան ավելի ուշ տեղեկացրել է, որ խաղաղապահների հարցը օրակարգում է հայտնվել հոկտեմբերի 10-ից։ Ռուսաստանի եւ Թուրքիայի պաշտպանության նախարարությունները նոյեմբերի 10-ին Լեռնային Ղարաբաղում հրադադարի ռեժիմի պահպանման համար դիտորդական համատեղ կենտրոն ստեղծելու մասին հատուկ համաձայնագիր կստորագրեն, հաղորդում է Ինտերֆաքսը։ Դիտորդական կորպուսի աշխատանքը կարգավորվում է Ադրբեջանի, Ռուսաստանի եւ Հայաստանի ղեկավարների համատեղ հայտարարության 5-րդ կետով։ Ստեղծված իրավիճակում այլ բան որոշելու հնարավորություն ուղղակի չկար, ուշ գիշերին Facebook-յան լայվով ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նրա խոսքով այսօր նրանք, ովքեր ջարդուփշուր են անում, թիկունքից հարվածում են դիրքերում կանգնող մեր տղաներին։ Այսօր ինձ ասացին, որ այս դեպոշները սարքողների մեջ կան, օրինակ օլիգարխների հանցավոր խմբեր։ Էդ են մարդիկ են, ովքեր 20 տարի գողացել են զինվորից, բանակից 20 տարի հարկ չեն վճարել, այսօր եկել են ազգի ու դավաճանության մասին են խոսում, ասել է նա։ Եվ բոլոր կազմակերպիչները այսօրվա հանցագործությունների ենթարկվելու են խստագույն պատասխանատվության։ Սրանում չկասկածեք, որովհետև Հայաստանի Հանրապետությունում քաոսին գալ էստեղ ընդդիմադիր ճառեր ասել, դիրքերից փախածներին, ովքեր գնում են Facebook-ում, նկարվում են, հետո երբ որ մարտական իրավիճակ ալնում, արագ թողում փախնում են ընդ որում առանց ավելորդ բարդույթների, արագ գալիս Երևանում ընդդիմադիր ճառ ասել։ Քիչ անց Փաշինյանը Facebook-ում գրել է. «Այս ծանր պահին պիտի կանգնենք կողք կողքի, ընդդեմ սերմնացու գողացող մկների, պղտոր ջրում ձուկ որսացողներ, դեռ կխոսենք»։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի եւ ցուցարարների միջև կառավարական առանձնատների մոտ ընդհարում է տեղի ունեցել։ Համացանցում տարածված տեսանյութից երևում է, որ ցուցարարները շրջափակել են Արարատ Միրզոյանին տեղափոխող ավտոմեքենան, դուրս են բերել նրան մեքենայից, վիրավորանքներ ու հայհոյանքներ են հնչեցրել նրա հասցեին, ապա ծեծի ենթարկել։ Վարչապետն իր հերթական լայվն էլ նվիրել է այս միջադեպին։ Արարատ Միրզոյանն այս մարդկանցից մեկն է, որն արցունքներն աչքերին է դիմավորել կամ չի էլ ընդունել այս ամեն ինչը, այս որոշումը, ասել է Փաշինյանը, ավելացրել, որ իրենց քաղաքական թիմում այդպիսի մարդ չկա, որ արտասվելով չի ընդունել այս ամենը եւ ինչ որ ստահակներ հարձակվում են Արարատ Միրզոյանի վրա։ Ես բոլոր այն քաղաքացիներին, ովքեր հասկանում են, թե ինչ է կատարվում, ես իրենց կոչ եմ անում պատրաստվել վրեժի։ Այս կոռուպցիոներ օլիգարխ ստահակներին, այո, մենք ճիշտ չենք վարվել։ Այս երկիրը թալանացներին, զինվորի հացը գողացածներին, զինվորի զենքը գողացածներին, քաղաքացու արժանապատվությունը գողացածների նկատմամբ մենք ճիշտ չենք վարվել, այո, ես ներողություն եմ խնդրում դրա համար։ Հաջորդ լայվերում Փաշինյանը խոսել է ճակատում անհաջողությունների պատճառների մասին, նշել, որ եռակողմ հայտարարությունը ստորագրելու ծանր որոշմանն է գնացել բանակի հրամանատարության հետ խորհրդակցելուց հետո։
Վարչապետն իր Facebook-յան գրառումներում անդրադարձել է նաև կառավարական առանձնատներ ներխուժած ցուցարարների հափշտակած իրերին։ Վարչապետի կեցավայրից գողացել են համակարգիչ, ժամացույց, օծանելիք, վարորդական իրավունք եւ այլ իրեր, այս ամենը իհարկե հանուն հայրենիքի, նշել է նա։ Այս գրառումից հետո բազմաթիվ արձագանքներ են հայտնվել սոցցանցերում, որոնց օգտատերերը հիասթափություն են հայտնել, որ այսքան ահռելի մարդկային ու տարածքային կորուստների ֆոնին Փաշինյանը գրում է օծանելիքի գողության մասին։ Գիշերը ազգային ժողովում քվորում չի ապահովվել արտահերթ նիստի համար, ԲՀԿ-ի ու ԼՀԿ-ի պատգամավորներն են միայն ներկա եղել։ Անհրաժեշտ է նաև Իմ քայլի պատգամավորների առնվազն 25 հոգու ներկայությունը, նրանք պետք է վստահ լինեն, որ այս դահլիճում իրենց անվտանգությունն ապահովված է։ Լրագրողներին ասել է Նաիրա Զոհրաբյանը, հավելելով, որ այժմ փորձում են իրավաբանների հետ քննարկել, որքանով ազգային ժողովն իրավասու է չեղարկել ստորագրված հայտարարությունը։ Նա հիշեցրել է Նիկոլ Փաշինյանի ազգային ժողովի ամբիոնից արած հայտարարությունը, թե Արցախի հարցում որևէ որոշման դեպքում ինքը հրապարակում ժողովրդի հետ միասին կորոշի, ընդունել առաջարկը, թե ոչ։ Բա ինչի չգնաց հրապարակ, ազգային ժողովի ամբիոնից հարցնում էինք ինչ եք բանակցում, ասում էր ինչ ուզում եմ, էդ էլ բանակցում եմ, ձեզ չպիտի հաշվետվություն տամ, հետո էլ ասում էր չեմ բանակցում, հետո էլ ասում էր դե լիֆտում թեթևակի զրուցել ենք, կիրթ Ալիևի հետ, որ զինվորներ են գլխատում, խոշտանգում եւ ես տեսնում եմ այդ սյուժեները պարտավոր եմ նայել, որ ուղարկեմ եվրոպական կառույցներ։ 35 օր պետական ողջ համակարգը խաբել ու ստել է ժողովրդին, կեղծ տեղեկություններ տալով, երբ կորցրել էինք Ջաբրայիլը, Ֆիզուլին, Հադրութը, իրենք պնդում էին հակառակը եւ պնդում էին, որ հաղթել ենք, տեսաուղերձում այս մասին հայտարարել է ՀՅԴ Գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը։ Նա բացահայտել է, որ հոկտեմբերի 19-ին կառավարությունում արտախորհրդարանական ուժերի հետ հանդիպմանը Փաշինյանն իրենց ասել է, որ մենք կռվել չենք կարողանում։ Մի շարք մեղքեր բարթելով բանակի վրա, ասելով, որ մենք պետք է գնանք ծանր զիջումների եւ դա ստեղծված իրավիճակից միակ ճանապարհն է, պատմել է Սաղաթելյանը, պարզաբանելով, որ այդ մասին չեն խոսել թիկունքն ամուր պահելու համար։ Մենք չենք ընդունելու այս իրավիճակը։ Ըստ որոշ տեղեկությունների, արդեն քաղաքական իշխանությունը եւ Նիկոլ Փաշինյանը գնացել է կապիտուլյացիայի պայմանագիր։ Ես չգիտեմ դա ստորագրվել է թե չէ, բայց ենթադրվում էր, որ սրա վերջը սա է լինելու։ Դաշնակցության համար սա անընդունելի է։ Մենք թույլ չենք տալու, այո, նաև չենք ներելու բոլոր նրանց, ովքեր հայ զինվորի այրան կաթիլի, հայ զինվորի կյանքի գնով ձեռք բերված 30 տարիներում պաշտպանված հայրենիքի վրա կգնան առևտուրի։ Սաղաթելյանը հայտնել է, որ ընդդիմությունը վաղը ժամը 13-ին Ազատության հրապարակում հրավիրում է հանրահավաք ստեղծված իրավիճակից ելքը ներկայացնելու համար։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետը հանդիպել է Բարգավաճ Հայաստան, Հայրենիք, Հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցությունների ղեկավարների հետ։ Իշխան Սաղաթելյանը տեղեկացրել է, որ հանդիպման ընթացքում քննարկվել է երկրում ստեղծված իրավիճակը։ Մասնակիցները կարևորել են մեր երկրի կայունությունը, պետությունը ցնցումներից զերծ պահելը։ Քաղաքական կուսակցություններն իրենց անվերապահ աջակցությունն են հայտնել զինված ուժերին, Արցախի պաշտպանության բանակին։ Հայաստանի պաշտպանության նախարարությունն ու զինված ուժերի գլխավոր շտաբը կոչ են արել զերծ մնալ գործողություններից, որոնք կարող են խարխլել պետականության հիմքերը եւ դասեր քաղելով սխալներից կերտել անհամեմատ ուժեղ ու մարտունակ բանակ, որին արժանի է մեր հերոսական ժողովուրդը։ Հայտարարությունում նշվել է, որ բանակը հերոսաբար է կռվել, սակայն Ադրբեջանին լիարժեք աջակցել է Թուրքիան, ներգրավելով մի քանի հազար վարձկան ահաբեկիչների։ Բանակն արել է հնարավորն ու անհնարինը, բայց ժամանակն է դադարեցնել արյունահեղությունը, նշված է տեքստում։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը միայն առավոտյան է հանդես եկել հայտարարությամբ ու նշել, որ մամուլից է տեղեկացել եռակողմ հայտարարության, ինչպես նաև պատերազմի դադարեցման պայմանների մասին։ Նա նշել է, որ իր հետ որևէ խորհրդակցություն կամ քննարկում ցավոք չի եղել, որևէ բանակցության չի մասնակցել եւ անհապաղ նախաձեռնում է քաղաքական խորհրդակցություններ համազգային շահերի պաշտպանության մեր օրակարգից բխող լուծումներն ամենակարճ ժամկետներում համաձայնեցնելու նպատակով։
Ժողովրդին ուղերձով է դիմել նաև Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը։ Արցախյան հակամարտության հանգուցալուծման առնչությամբ վերջին ժամերին մեր հայրենիքում տեղ գտնող զարգացումները, կայացված որոշումները փոթորկել են ամենքիս հոգին։ Մեր հայացքի առջև են անցնող ավելի քան 3 տասնամյակներին հանուն Արցախի անկախության պայքարած ու իրենց կյանքն ընծայած մեր հայրենիները։ Վերջին 44 օրերի ընթացքում նահատակությամբ իրենց կյանքը փառավորած սիրելիները, պատերազմի տառապանքը հաղթահարող մեր քաջարի Արցախահայությունը այս պահին առաջնագծում անհողդողտ կանգնած ամեն մի զինվորն ու հրամանատարը, նշել է վեհափառ հայրապետը։ Կոչ ենք ուղղում նաև Հայաստանի եւ Արցախի իշխանություններին անհապաղ հիմնավոր եւ սպառիչ բացատրություններ ներկայացնելու մեր ժողովրդին ի հայրենիս Արցախ եւ Իսպյուրս կայացված որոշումների եւ հայրենի մեր երկրի ապագայի վրա դրանց ներազդեցության վերաբերյալ մենք խոնարհվում ենք մեր հայրենյաց պաշտպանների հաղթական ոգու առջև եւ բարձրորեն գնահատում ազգից յուրաքանչյուր զավակի անձնվիրումն ու զոհողությունը մենք հավատում ենք մեր ժողովրդի իմաստությանը Աստված պահապան մեզ եւ մեր հայրենիքին Մարտական ակտիվ գործողությունները ճակատի ամբողջ գծով դադարեցված են Facebook-յան իր էջում գրել է Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Ժամը 06:00-ից սկսած պահպանվում է հարաբերական անդոր։ Ռուսական խաղաղապահ կոնտինգենտը շարունակում է տեղակայվել Արցախում, հավելել է նա։ Արցախի պաշտպանության բանակը հրապարակել է հայրենիքի համար մղվող մարտերում զոհված եւս 81 զինծառայողի անուն։ Նրանց թիվը պաշտոնական տվյալով հասել է 1302-ի։ Շուշիի համար մղված մարտերում ընկավ նաև մեր ամենաբարի ու լուսավոր գործընկերն ու իսկական ընկերը Վահե Կարապետյանը։ Մեր 21-ամյա ընկերը դեղագործ էր, ժամկետային զինծառայությունն ավարտելուց հետո աշխատում էր Նյուզեյեմում որպես օպերատոր մոնտաժող։ Վահեն անփոխարինելի էր մեր թիմի համար թե իր մասնագիտական, թե մարդկային որակներով։ Հայաստանում նոր կորոնավիրուսով վարակվելու 1221 նոր դեպք է գրանցվել։ Վարակվածների ընդհանուր թիվը հասել է 108,687-ի։ Փաստացի այս պահին բուժվում է գրեթե 40,000 մարդ։ Մեկ օրում մահացել է 34 վարակագիր, որոնցից 5-ը այլ հիվանդությունից։ Մահացածների ընդհանուր թիվը 2021 է։ ԱՄՆ դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ աճել է ու հասել 494 դրամ 13 լումայի։ Եվրոյի փոխարժեքը նվազել է ու կազմել 583 դրամ 37 լումա։ Բրիտանական ֆունտի փոխարժեքն աճել է ու կազմել 654 դրամ 92 լումա, իսկ ռուսական ռուբլու փոխարժեքն աճել է ու կազմել 6 դրամ 48 լումա։
Նոյեմբերի 11-ից ցերեկը Հայաստանի առանձին շրջաններում սպասվում է անձրև։ Օդի ջերմաստիճանը նոյեմբերի 11-ից 15-ի ցերեկն աստիճանաբար կնվազի։ Երևանում տեղումներ չեն լինի։ Այս գիշեր մայրաքաղաքում կլինի 2-ից 4, վաղը ցերեկը 14-ից 16 աստիճան տաքություն։